Գիտեք որն է ամենաշատ տրվող հարցը, ինչպես փոխեմ դրախտավարդի գույնը եւ ինչպես անեմ, որ չփչանա, տնկել եմ այգում։ Նախ տնկելուց առաջ ընտրեք կիսաստվեր տեղ, արևի ուղիղ ճառագայթներ չի սիրում։ Հողը պետք է լինի փխրուն եւ թթվային, pH-ը 5-ից 5,5-ի սահմաններում։ Ջրեք առավոտյան վաղ եւ երեկոյան, ինչպես նաեւ ցողի էֆեկտով։ Հիմա ինչպես փոխել գույնը։ Գոյություն ունի ալյումինիումի պաղլեղ կոչվող նյութը, որը շիբն է, երբ նրանով ջրում եք բույսը, վարդագույնը դառնում է կապույտ։ Այս բույսը, որ կոչվում է դրախտավարդ մակրոֆիլա, կարող եք պահել եւ տանը, եւ այգում, սակայն այս տեսակը, որ կոչվում է հուրանավոր, պանիկուլատան է, կարող եք տնկել այգում, ընդամենը առաջին տարին պետք է թեթև ագրոծածկ անեք, իսկ մնացած դեպքում այն մինչև 35 աստիճան, նույնիսկ 40 աստիճան սառնամանիքին դիմանում է։ Բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի լինեք տեղեկացված եւ տաք ձեր հարցերը։